Enrico. Շնորհավորում եմ մեր ժողովրդին Շուշի ազատագրման 20-րդ տարի դարձի եւ մեր մեծ հայրենիքի պատրաստման ցանկանում եմ ժողովրդին խաղաղություն նո իմանալ որ մեր զինվորը ուժերը կա ու պատրաստ են պաշտպանել Ղարաբաղի անկախություն եւ միասին ամբողջ այս ժողովուրդ։ Եթե գնահատել լինենք Շուշիի հաղթանակից հետո այս ամբողջ ընթացքում, ինչպես է գնահատեք զինված ուժերի զարգացումը, մակարդակը։ Հաշվառանով ես 92 թվականից մեր զինված ուժերում եմ, սովետական բանակից տեղափոխվել եմ, մասնակցել եմ Լեռնային Ղարաբաղի հանրապետության անկախության մարտական գործողում, ես կարող եմ գնահատական տանը, նաև բանակի շինությունի մեջ դեմ արել, ես մասնակցել որ զինված ուժերը ուժեղ է, ու խաղություն լինելու է։ Ինչքան ուժեղ է զինված ուժերը, այնքան կարանց կա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, բոլորի տոնը շնորհակալություն։